Marie Ericu. Nu se ne vorbim, da? Tu, Gănați, tu! Tu! Gănați, Eriluși ne-ai viață, ăsta. Dar oricine care poate să creeze, să ne zică, dar e timp.
Stipa Zangarici ar zice, nu s-o caide, ai gândit. Ksem tasnut. Voci avem, voci pagați, voci plus, voci minus. E ca fixing, nu sine că e ca așa dacă e în urmă de s-o, tasnut tare ca. Întrebes, nu s-o voci mai ne s-o de tasnut. Ruson bagnel e 18-ներո, ruson 3-ել էր 18, ruson 18-ից հեղափոխությունից առաջ, ruson 18-ը, ոչ միայն թատերական աշխարհում, այլ ընդհանրապես շատերը մեծ զարմանքով են նայում, ասում են, ո՞նց է ստացվում, որ ruson մնում է 18, իսկ մենք մեր տարիքը երկրաշապական պրոգրեսիվ տնտեսական աճը։ Այդ որտեղ է լուսույի գաղտնիքը, որ սենց 18 սկսելա, 18 գնումա, 18 էր մնալույա, ոչ մինուս, ոչ մինուս, որն է լուսույի գաղտնիքը։ Գաղտնիք չկա, Ռուսները Կիրակոսյան գաղտնիք չունի։ Ռուսոն բաց է եկել այս աշխարհ, Ռուսոն բաց ձեռքերով է եկել այս աշխարհ, Ռուսոն բաց ձեռքերով է ընդունում մարդուն, Ռուսոն բաց ձեռքերով է ընդունում հասարակությունը, իրադարձությունը, հեղափոխությունը, ճիշտ է, հետո գլխին է տալիս, բայց դա Ռուսոն է, ֆիքսեցինք, Ռուսոն 18 տարեկան է, Ռուսոն բաց է, Ռուսոն այնքան բաց է, որ չի պատկերացնում, որ աշխարհում կան փակ մարդիկ, Ռուսոն այնքան բաց է, որ չի պատկերացնում, որ կարելի է մեկ կյանք ապրել և լինել փակ, Ռուսոն այնքան բաց է, որ չի ուզում հասկանա, որ իրեն չեն հասկանա, որ ինքը այնքան բաց է, բացի նրանից, որ բաց է, նա չի կարողանում տանել փակը, փակ տարածքը, փակ իրականությունը, փակ հասարակությունը, փակ տարածքին ընդհանրապես կանդրադառնա. Ես հիշում եմ, երբ առաջի անգամ վերելակն էին փորձարկում Հայաստանում, չեմ հիշում 1980 թվականներ, Ռուսինեն առաջին էի ձեր, որ մտավ վերելակ. Բայց վերելակը սկսվեց այնտեղ, իմ ավարտվեց այնտեղ, իմ դռները վերելակի սկսեցի մաքրել, Ռուսոն գոչեց իր դուրս եկավ, որտեղ Ռուսոն սիրում է բացը. Առաջին անգամ ինքնաթիռն էին փորձարկում, առաջիններից մեկն էր, որ նստեց բիզնես կլաս. Այս ինքնաթիռը սկսվեց այնտեղ, և ավարտվեց այնտեղ, և սյուարդես ուզում էր դուրը փակել, Ռուսոն գոչեց մամաջան և ինքնաթիռից դուրս եկավ. Էլ չեմ ասում, մետրո մնացած է, մնացած է, դա Ռուսոն է, Ռուսոն չի սիրում փակը և փակ տարածքը. Ես սեփական փորձով առիթ ունեցել եմ համոզվելու, թե ինչպես Լուսինե Կիրակոսյանը չի սիրում փակ տարածքը. Իհարկե ծանր նստեց նա մեր վրա, բայց ամերիկային երեկո ավարտվեց, Հայաստանի Հանրապետությունում ավարտվեց մեկ ուղիք, ժամը մոտավորապես 10-ն էր, 30-ից ավելի էր, արտիստներ նստեցինք տուրիստական, այսպես ասենք, ավտոբուսը և գալիս ենք Երևան. Գալիս ենք Երևան, համերգից հետո արտիստի ապանամները երաների պահն է, աշխատանքը կատարել ես, նստած ես, իրավունք ունես աչքերը փակել և մտորել. Այդ մոտապես այդ իրավիճակները, մտորում, մտորում ես ինչքան լավ օրեր, ինչքան լավ անցավ, ինչքան ես ամեն ինչ լավ, այդպես 30 հոգի, մտորում էր նաև վարորդը, որը գիշերային կշում էր, մեքենան ինքներ էր նաև ներկայացնում, բայց ինքը կշում էր, ինքը արդում էր, ինքը 30 արտիստի տեղավորում էր, բայց ինքը տեղ էր չէր, որ ավտոբուսի մեջ է գտնվում Ռուսոն, Ռուսոն, որը 18 է, որը բաց է և չի սիրում փակը, ավտոբուսը ներխուժեց թունել, թունելում լույս չկար, մենք բոլորս մտորումների մեջ ենք, քնած ենք, թե ինչ ենք, մեկ է մից են ենք լսում, վախ մամաջան ու ավտոբուսը սկսվեց այսպես ինչ-որ բաներ է կատարում, չենք հասում կողնորոշվել ինչ է կատարում, ավտոբուսը այսպես բաներ անում, մի պահ նայեցինք վարորդին, որտեղ միակ ուղեկիցը վարորդն է, բանակային ուծր պետության ղեկավարը, և մի բանալինում առաջինը նայում ես իրան, ու ինչ եք տեսնում,
Լուսան վազել է փաթաթվել ասես վարորդի, աչքերը բռնել է, գսե ծերը չեմ տենում, խեղճ վարորդ, արի հասկացի չի նշանակում ծերը չեմ տենում, ինչ անի վարորդ, ասում այ աղջիկ փող, ասում է ծերը չեմ տենում, մի խոսքով, ամենայն անկեղծությամբ, մի խոսքով, մի կերպ, վարորդը կարողացավ կանգնեցնել ավտոբուսը, դուրը բացնեց, ինչ անեն, մոտ մի ժամ տևել է միջև ոտ-ոտ, սենց դուս եք եկել թուրերից ավտոբուսն է հանգին, իսկներ հետևից սենց գալիս էր։ Դա Արար առաջին էր, Լուսուի և ծանոթացա, որ ինքը չի սիրում փակ տարածքը։ Արար երկրորդ, այս կտորը նոր ծուս տվեցին, դրանով շրջակայել ենք ողջ Հայաստանով, այցելել ենք տարբեր տեղեր, ծերանոցներ, մանկատներ, այցելել ենք նաև կալանավայրեր, քրեատորական հիմնարկներ։ Ով չի եղ է քրեատորական հիմնարկում, մոտավորապես ասեմ, որ մտնում ես այնտեղ փակ դռների քաղաքականությունը, այսինքն մի դուռը բացվում է, անձը մուտքը կորցում, դուռը փակում են, հետո բացվում մյուս դուռը, ինքը դուրս է գա, այսինքն բացվում միաժամանակ չպետք լինի, դա է հավատարը կառուցած ամբողջ քրեակատարողական հիմնարկի պահպանության քաղաքականությունը։ Հասկացանք, հիմա մենք յուրաքանչյուրս եկանք, ավտոբուսից իջանք, հերթով մտնում ենք, ստուգում ենք, մի դուռը բացում ենք, մտավ, հետո բացում ենք, լուսը փակում, անպայման պետք է փակ լինի։ Եկավ հասավ Լուսոյի հերթը, Լուսոն ասեց, ես չեմ կարա տենց անցնել, ոչ չես կարա, չեմ կարա, մտնում ասում ենք, փորձեմ փակում, վախ աղաջան ու վելի հետ ապացում, դե հասկանում ենք, ժամը անցնում է, ամեն ինչ համարակալած է, ստիպած Լուսոյին թողել ենք, ինչ անենք, հիմա այնտեղ գոռում է, կբացես, կմտնեմ, ասում չեմ կարա բացել, ասանք այնտեղ ելույթ ենք ունենում արդեն Լուսոյի ձենը և մեկ է չթողողների ձենն է գալիս, կսեմ բաց, ասում չեմ կարա բացել, կսեմ բաց, չեմ կարա բացել, վերջը հավերքը վերջացրինք, արդեն հետ ենք գնում, էլի Լուսոն կանգնած, կսեմ բաց, կսեմ չեմ կարա բացել, սա երկը մի քիչ գայստական ասեցի, եկանք ընդհանուր պայմանավորության, աշխատակիցը ասեց, ունեմ կարամ երկու վայրկյան բացտով եմ, Լուսոն, ինչ են շտում երկու վայրկյան բացտով եմ, ասում է, Եթա երկու վարկյան կարամ սեզ բաստով եմ պակյում, երկու վարկյան բաստով ես ու Լուսոս ես չպեց առանքը, հետ է երկու վարկյան մեջ ու հասավ, չգիտեմ որ։ Լուսին է ճան, թող քո առաջ միշտ որոր պակ դրմերը դենց երկու վարկյանով և ընդհանրապես ավելի շատ բացվեն, դու երբեք քո կյանքում փակ դու հասկացություն երբևէ չունենաս, դա ցանկանում եմ քեզ, դա ցանկանում եմ նաև մեր հասարակությանը և ընդհանրապես միշտ լինես առողջ, երջանիկ և հայ աշխարհի բեմում։ Մայեստրո ջան, դու գիտես ոնց մի հատ Լուսոյի կանչենք, եկեք կանչենք, որ բեմը դատարկ չմնա։ Yeah.